գործարալիքի լսողներ եւ դիտողներ, մեզ միացել եք 106 եւ 5 հաճախականությամբ կամ դիտում եք մեր մուլտիմեդիա հարթակներում։ Թարմուղեղովն է այս պահին եւ մեր տաղավարում հյուրընկալել եմ Իշխան Գևորքյանին, Ազատ Ազենի խորհրդի անդամ։ Իշխան ջան, ողջույն։ Բարև Մոնիկա ջան։ Շնորհակալություն, որ այսօր մեր տաղավարում ես։ Իշխան ջան, կրկին զենքի մասին ենք խոսելու, քանի որ դու էստեղ ես, զենքի բոլոր այսպես ոլորտներով, այս ճյուղերով փորձենք խորանալ։ Սկսենք այնտեղից, որ կորած զենքերի մասին հայտարարությունները վերջին շրջանում շատ քննարկումների առիթ են այսպես տվել, դրա քննարկումը թե կառավարության նիստում, հետո այսպես փոխանցվում է հանրության շրջան, ինչ եղան այդ զենքերը, ուր անհետացան իրականում, արդյոք պետք է հսկողություն այդ մասով սահմանել եւ ինչի դա կբերի, այդտեղից սկսենք, այդ կորած զենքերի մասին չակերտավոր, ինչ պատկերացումներ ունեք դուք ուրեն այդ զենքերը, ու արդյոք դրանք կարող են մեզ վնասել, թե ինչ-որ մի պահի պարզապես կարող են օգնել։ Այդ զենքերը ոչ թե կարող է վնասեն, արդեն վնասում են, պատերազմից հետո եղել են դեպքեր, որ մարդիկ գնդացիր պեկապուլի մոտ են իրար դեմ, նռնակներ բան անընդհատ լինում է, դա մի բանա, որը արդեն եղել է մեր հետ, ինչպես դա մի բանա 11,000 դասալիքը, որ խոսում են, չէ, բայց 11,000 կալանավոր չունենք, ինչտեղ դասալիկությունը կամ ծանր հանցագործությունը կամ առանձնապես ծանր, հոդվածը չեմ հիշում, ապօրինի զենք ունենալը միջին հանցագործությունը, եթե օրինակ քթել ես զենք ու չես տարի հանձնել տունն ես սպահում, ամենաշատը, եթե չեմ սխալվում, 3 տարի կարաս էլի դատվես կալաշնիկովի ավտոմատի համար, բայց դասալիկներին է տենց 10-ի կոմերն է։ Հիմա այդ դասալիկներին ներման մեխանիզմը ժամանակին մտածվել, որ գործուն զղջման համար ներել են, ու ոնց է եղել, գնացել են 25-օրյա հավաքի, այսինքն մարդը, որ պիտի դատվի, նստի, այսինքն ներքին պայմանավորվածության, չէ, դե 11,000 հոգու, հիմա կա այդ 11,000-ը, որ ասում են իրանք, ես հետները չեմ հաշվել, բայց շատ-շատ են եղել փախնող, ես տեսել եմ, իմ մեքենայի բեռնախցիկով եմ տարել դադարկել արդենիս, հիմա այդ մարդիկ, բայց նստած չկան էլի իրանցից ոչ մեկ, այդ մարդկանց այս իշխանությունները պատրաստել են ինչ-որ մեխանիզմով ներեն գործուն զղջումով, հիմա այդ ավտոմատների համար ու զենքերի մեծ մասը կալաշնիկովի ինքնաձիգները էլի, դեռ 21 թե 22 թվականին առաջարկել եմ լուծում, որ մաքրվի, ոնց որ կա երկու խավ հանցագործներ, մեկ է բան թշնամուց տրաֆեի բերածներ, այսպես կոչված էլի, դրանք էական տարբեր խավեր են, բայց երկուսն են նույն հանցագործն են էլի, հոտվածով եթե նայենք, հանցագործները դժվար մի օր բերեն այդ զենքը օրինական դաշտ, իրենք պլաններ ունեն դրա հետ կապված, բայց այն տրաֆեյավորները հստակ եղելադեկ խփե վրից վերցրել են, պատմություն ունեն, դա իտենց հարյուրամյակների պատմություն ունի էլի, թշնամուց վերցրած զենքի գաղափարը, ու ասենք ինչ-որ գյուղում, եթե գիտեն կա մի հատ կրված տղա ու կա մի հատ թաղային, թաղային այդ կրված տղու մոտ դրի ուրիշ վարքով է գնում, հանցագործի մոտ ուրիշ վարքով, ինչևէ մի մեծ ծավալ է կա, որ տենց տրաֆեյա համարվում, ես առաջարկել էի, որ այդ զենքերի դիմաց համաներում առաջարկվի, ոչ թե բայց որ տալիս ես չես ձերբակալվում, այլ տալիս ես, դարձնում են քաղաքացիական, քեզ են տալի, տենց զենքեր Ռուսաստանը վաճառելա, վեպերին վրեն գրում, վեպեր կայեմ, ավտոմատ ռեժիմը անջատում էին, մեկին մեկ քաղաքացիական է դառնում, իմ ընկերներից քանի հոգի ունի էլի, կարամ ցույց տամ, 64 թվի զենքեր են, բան 80-ականի զենքերից են, ու այդ առաջարկվելա իրանց, հանրային էլ ասել եմ, հիմա էլ եմ ասում, կարան այդ մեխանիզմը կիրառեն, մեզ է սարքեն դրա քարոզողները, ես պատրաստ եմ ընգնեմ բոլոր կրված մարդկանց, համոզեմ, որ եթե կարող է տունը պահած մի բան ունեք, բերեք օրինականացրեք։ Իշխան, իսկ ըստ ձեզ իշխանությունը առհասարակ ղեկավարները ո՞նց են պատկերացնում այդ զենքերի հավաքագրումը, եթե ոչ օրինակ ձեր առաջարկած տարբերակով, այսինքն անընդհատ մեքենաները փողոցներում կանգնեցնել, ստուգել բեռնախցիկները, ի՞նչ կա, արդյոք զենք պահում են, վստահաբար խելամիտ մարդը զենքը մեքենայի մեջ չի պահելու, որ մի հատ է փողոցում բռնեն, այդ տարբերակը այսպես ուղակի խուճապային ինչ-որ տրամադրություն է ստեղծում, բայց հարցին կարծես թե լուծում չի տալիս, ըստ ձեզ իշխանությունը ինչ-որ այլ մեթոդիկա մշակել է կամ մշակում է, որ ձեր տարբերակին համաձայն չէ, կամ իրենք խոստովանել են, որ չի ստացվում այդ ակցիաներով, որ բոլորիս ահաբեկում են,
ասենք երկու հատ գազային ատրճանակ են գտնում, 17 հատ է սթրայք բոլիզ ենք, նկարում են 19 հատ, բայց երկու հատով է գործ դառնում վերջում, սենց բաներ անում եմ, որ թվա աշխատանք արվում է, բայց չէ, այդ զենքերը կան, մնալու են ու յուրահատուկ լուծումը պետ, եթե իրանք պատրաստ են եղել ծանր հանցագործներին յուրահատուկ լուծումով մաքրեն, որ այդ մարդիկ ապրեն 11,000 կալանավոր չունենանք, այս ավելի թեթև հանցագործության մասին է խոսքը, թող սա էլ անեն ու ելք կլնի, բայց ավելի վատը մենակ այս զենքերը չի, այդ նույն կառավարության նիստի ժամանակ խոսքից խոսք հասան են կետին, որ իսկ օրինական զենքերներն են շատացել, հանցագործություններն են շատացել, մեկը չկար ընդեղ ասել, որ հանցագործությունների մի քանի տոկոսն է օրինական զենքերով, որի մեծ մասն է ձերպեսների պարգևատրած զենքերով, Արցախի ձերպեսների ու մեր հին ու նոր ձերպեսների, որ կան էլիտարներ, որոնք ունեն ատրճանակներ ու կան մահկանացուներ, որոնք չունեն ատրճանակներ, այդ ատրճանակովորները ինքնասպան են ելնում, ընկերներին են սպանում, օրինական զենքով հանցագործությունների մեծ մասն է այդ նշանակված էլիտաներիննա, որի դեմը տենց է չկարացան իրանք առնեն, էլի այդ հարցը չբարձրացվեց, ես էլ միտում տեսա, որ ուզում են վնասեն զենքի մշակույթին, նաև դրա համար եմ խնդրել, որ այսօր հյուր գամ ձեզ, որ սա բարձրաձայնեմ, խնդրեմ, որ ոստիկանությունից է մեկը այդ ցուցակները ուղարկի, տեսնեն էլի, որ օրինական զենքից չի, որ խնդիրներ ունեն, հակառակը այդ օրինական զենքը տասնյակ տեսակի օգուտներ է բերում, հա, կրճատում այդ հանցագործությունները, որովհետև ավելի հեշտ է գտնել հանցագործներին ու օրինական զենքով վստահաբար ոչ մեկը հանցագործության չի էլ գնալու աշխարհի բոլոր ժողովրդավար ուժեղ երկրներում կա զենքի մշակույթ, թույլատրվում է առնել էլ ավելի շատ տեսակի զենքեր, քան մեզ է թույլատրվում, նույն են ֆինլանդական մոդելը, շվեցարական մոդելը, որ կա, մերոնք էլ հայտարարում են, որ մենք էլ ենք գնալու համապարփակի ուղղությամբ, մեկին մեկ էտ է, ուղղակի ասենք 100 անգամ շատ ռեսուրսներով, ու դրան ոնց որ թույլ չեմ տալու կպնեն էլի, բայց այս վերջերս վրա վրա տարբեր հարվածներ է գալի մեր ոլորտին, ու ասում եմ, միտում եմ տենում, որ մի բան ուզում եմ վնասեն անից, Արցախի հայաթափման տարելիցից մեկ կամ երկու օր առաջ էլի բոլորով միանգամից որոշածը սկսեցին խոսալ մի հատ տերակտից, սկզբի համար ասեմ, որ ես Հայաստանում զենքով հարց լուծելու յուրաքանչյուր դրսևորմանը դեմ եմ, բայց քանի որ տասնյակ մարդիկ թույլ են տալի միանգամից այդ մարդկանց տերորիստ նշանակել, բայց նախաքանություն կա, բան կա, ես էլ այն մյուս կոմից եմ ուզում գամ, որ նամանավանդ որ ռազմամարզական կառույցի ներկայացուցիչ ձերբակալվածներից մեկը, նայեք Հայաստանում տենց ոչ կա, որ մեծ շուքով տերորիստ են բռնում, հետո պարզվում է այդ մարդը կապ չուներ, ես ունեի դասատու դիպուկահարություն էր մեզ մարզում 20-ի պատերազմից առաջ, մի օր հեռուստացույցով իրան տեսա, պարզովես բռնել են այդ դալմայի պայթունների համար բանման, կարճ ժամանակ հետո ինքը դուսներ, բայց մեր սնայպինգի դասը հարամ եղավ, ես էլ մի շաբաթ սպասում էի, երբ են գալու ինձ քաշքշեն, որտեվ տերորիստի սան եմ էլի, տելևիզորը տենցացույց տվե, հետո Ալբերտ Բազեյանի դեպքը մի տարի առաջ եղավ, հիմա այդ մարդը տարբեր հարթակներից ինչ ասես ասում է ու ասում է, բան, Եվրոդատարանով եմ ստիպված ձեր հարցը լուծելու, այսինքն այս տարիների ընթացքում ոչ միայն ձեզ չեմ փորձել աջակցել ու օգնել օրինականացման հարցում, այլ նաև խոչընդոտներ են ընդհանրապես ստեղծում, որ ազնիվ լինեմ, մեղքի տակ չմտնեմ, կետային դեպքեր, որ կետային անհատներ օգնել են, իդեպ զենքի օրենքն էլ իր որոշ դերություններով բավականին լուրջ օգնել է զենքի մշակույթին, բայց դրան զուգահեռ եկել են անիմաստ թանգացումներ 7 անգամ, 5 անգամ, նարկոյի, ψυխոյի, պոլիկլինիկայի, այդ զենքի օրենքի փոփոխությունից հետո պետականորեն ոչ մի ջանք չներդրվեց, որ մարզերում նորմալ հրաձգարանը լինի, արդյունքում Մեղրիից գալիս են Երևան քնության, այնքան աշկաչափով ընդունվեց, որ մի 6 ամիս զենք առնել չէր լինում, այսինքն թե հանենք այդ կետային հերոսաբար պայքարող անհատներին, որոնք սկզբից հայ են, մարդ են, նոր հետո իքս կուսակցության անդամներ,
համատարած վատ է։ Հիմա օրինակ իսկ այդ թանկացումները, իշխան ջան, երբևէ հարցրել եք իրենց ի՞նչն է պատճառը, ինչ որ բացատրություն ունեն տեղում աշխատողները անգամ։ Դե մասամբ ունեմ, բայց ոնց ասեմ, մասամբ է հնարացնեմ, որտեվ դե մի բան պետք է ասեն, չէ՞, որ թանկացնում են։ Հենց հիմա նման մի հատ էլի դեպքի առաջ են կանգնել, որ խանութները զենք են ներմուծում, պետք է այդ պարկուշները կարակվի մի քանի հատ, պահվի, որ հետո հանցագործություն արվի, համեմատելու բան լինի, էկո ենք ասում ենք դրան։ Այդ մի գերատեսչության տակից անցել է մյուսի տակ, արդյունքում մի երկու ամիս անհնար է դառը այդ ամեն ինչը անել, գումարած խանութի տերեր մարդիկ կան, ասում են դա դառնալու է վճարովի, որն էլ էլի գնորդից է դուրս գալու էլի, ու սենց անընդհատ այդ խնդիրներն է, որ վրա ավելացնում են, եթե մեր դիտանական պայքարը չլներ, լուրջ հետընթաց կունենայինք, որտև այն ժամանակ, օրինակ, մեղրի ու մարդիկ կարում էին գնային իրանց մեղրեցի խանութից զենք առնեին, որսային, թորանը սովորացնեին տղային, հիմա պետք է գան Երևան մի հատ քնության, չստացվի մի հատ է գան, մենք ընգնում ենք կրակը, ասենք մեղրեցում կտրելը շատ դժվար է, բայց դե մի կանոն է, այդ կանոնով ենք վարվում։ Գիտեք ինչն է հետաքրքիր, դուք ոստիկանության հետ ամեն դեպքում համագործակցում էիք, հիմա ինչ-որ կոչեր կան, որ ուզում եք իրենց հասցնել, այդ համագործակցությունը դեռ այդ աստիճանի վրա է, թե ինչ-որ փոփոխություններ տեղի են ունեցել քննությունների մասով, հարաբերություններում ամեն ինչ կարգին է, համագործակցությունը շարունակվում է։ Քննություն էս ինչ շապտի էլ կա, բոլորին կոչ եմ անում, գրանցվեն գան մասնակցեն, իդեպ այդ ուրախացնող մասերից մեկն է, որ ամեն երկու շաբաթը մեկ տենց մոտ 100 մարդ գալիս է զենքի քննության տալի։ Թիվաճել է։ Սկզբի համեմատ նվազել է, որովհետև այն ժամանակվա կուտակվածներն էին գալի։ Հա, հիմա տեմպը ավելի։ Բայց էլի ոնց որ սենց ասում ենք լավ է, բայց կարար ասենք 1000 լիներ այդ թիվը, էլի։ Ու լինեին տասնյակ հրաձգարաններ, ոչ թե 1-2 հատ։ Ոստիկանության հետ այդ գծով քննության մասով ոչ մի խնդիր չկա, այս պահին ամեն ինչ նորմալ է, քննությունները անցկացվում են, իրանց ներկայացուցիչը միշտ ներկա է լինում, համոզվում է օրինականության մեջ, շնորհքով տանում ենք առաջ, եթե նույն վիճակն էլ լինի մյուս քննության տեղերը, որից ես ինֆորմացիա չունեմ, այսինքն մեկը արանքը չճղի էլի վարորդական վկայականների տարբերակով, զենքի մշակույթը լուրջ բան պլյուս կստանա այդ ամեն ինչից։ Հարաբերությունները լավ են, մի խոսքով ոստիկանության հետ, հա, ոստիկանության հետ խնդիր չկա, իրանց մի այդ խնդրանք ունեն, որ կառավարությանը այդ թվերը թողան, որ էքսպերիմենտալ բաներ չանեն ու ֆոն չստեղծեն էլի, որ զենքի քննությունով առնելու տարբերակից հետո ինչ-որ բան է փոխվել, ինչ-որ բան փոխվել է իրանց անգործության պատճառով, որ այդ զինքերի մաքրման ինչ-որ յուրահատուկ լուծում չեն մտածել, այն հին ձևերով կոչանելու լեվելի են մնացել, որ տենց հատիկ-հատիկ հավաքում են, տենց 49 թիվը մինչև կհավաքենք, կպրծնենք բոլորը, եթե նոր պատերազմ, նոր կորուստներ չունենանք, էլի։ Իշխան, առհասարակ զենքի մասին խոսող, զենքի մշակույթը տարածել փորձող կառույցները, այդ շարքում նաև դուք, հիմնականում իշխանության վարած քաղաքականությանը մեծ մասամբ դեմ եք և սխալ եք համարում, այն ինչ-որ տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, տեղի էր ունենում Արցախում, արդյոք կարող է քաղաքական ենթատեքստը պատճառ լինել, որ անընդհատ խոչընդոտներ են ձեզ համար ստեղծում, դուք այդ միտումը տեսնում եք։ Նայեք, ես կարամ ինչ-որ մի բանի դեմ կամ կողմ լինեմ կամ իմ ընկերները, բայց ազատազինը դեմ կամ կողմ լինի, այդ նույնն է, ոնց որ այս մոտակա հացի խանութը դեմ կամ կողմ լինի, չի կարելի գործիքները խառնել իրար։ Ես հասկանում եմ, որ բոլորը փրկիչ են մանգալի, բայց ռազմամարզական կառույց է, իր գործառույթներից վեր չի կարա թռնի։ Այսինքն դա կառույց է, որտեղ բոլոր տեսակի մարդիկ գալիս են, քնություն են տալի, մարզվում են, այնտեղ կախված իրենց մաշկի գույնից կամ քաղաքական հայացներից ոչ մեկին չեն նեղացնում, ավելին էս վերջերս տուրիստներն են սկսել շատ գալ, ու կառույցը իրանով դեմ կամ կոմ չի, կառույցը դեմ է, երբ որ հոլովում են այդ օրինական անօրինական զենքի մասերը, կառույցը դեմ է, երբ որ հարվածում են զենքի մշակույթին, իսկ անձինք ինչին են կողմ ու դեմ, աննորմալ կլներ, որ տենց
անհայացք մարդկանցից բաղկացած լինեին կառույցները, էլի։ Նորմալ է, իրենք առանձին կգան կներկայանան ոչ որպես ազատազենի իշխան, իրենց կարծիքը կասեն։ Հիմա իրենք ինչի են դեմ չեն պատկերացնում։ Չունեն զենքեր, չեն գալի մարզվում, հատուկենտները ունեն իրանցից զենքեր, ոմանք է պարգևատրված, որտեղ բոլորը պարգևատրվում էին, ասացինք մենք է մեզ պարգևատրենք, էլի, այդ մշակույթը չեն պատկերացնում, մեծ մասին իրենց հայրերը չեն տարել, ինպես մարզե, որսի կամ բան, չեն հասկանում ինչ է կատարվում։ Ուզում են լավ լինի, չգիտեմ ոնց, ասենք ասում են ջոկատներ կազմեք, չգիտեմ, որ անզենները դժվար են ջոկատ կազմում, չգիտեմ, որ զենքին չտիրապետողը 10 անգամ թույլ է զենքին տիրապետողից, սենց բաներ ա, որ պետք ա իմանան, որ բան փոխվի վարքերում, եթե չեն իմանում, մոտավոր պատկերացումով մեծամասնությանը, որ սենց սեղանին լցնենք զենքեր, անօրինականը օրինականից չեն տարբերի, մինչդեռ ասենք ազատազենում մարզվող ամեն երկրորդը 10 զենք լցնես, հստակ կասի, այս 5-ը սենց է, այս 3-ը սենց է, այս 1-ն է կասկածում է, տարբերվում են էլի հստակ մարտականում քաղաքացիական զենքերը, այդ եսին, երևի մենք պետք է սովորացնենք մեր մեղքն է, որ իրենք չգիտեն։ Ես ուզում եմ գնանք մտովի գնանք ոսկեպար, որտեղ դու քրաձգան էիք բացել ու աշխատանքներ էիք տանում հատկապես տեղի բնակչությանը, մարզերում ապրողներին, ու այդ հատվածում դե խնդիր միշտ եղել է այդ բնակչությանը սովորեցնելու, պատրաստելու, իհարկե պատմության ավարտը այս պահի դրությամբ այնպես ստացվեց, որ հրաձգարանն է չի գործում, ու դրան զուգահեռ կարծես թե ինչ-որ սահմանազատում է տեղի ունեցել, որը անհասկանալի տարբերակով է իրականում, այս մասով ինչ-որ ասելիք ունեք, իշխան ջան, փորձելու եք կամ խնդիրները առասարակ ո՞նց եք լուծում այդ մարդկանց կրկին սովորեցնելու, ինչ խնդրի առաջ ենք մենք կանգնած, ինչ կասեք։ Հրաձգարան ունենալու խնդիրները բոլոր կարելի մեթոդներով լուծում ենք, Երևանի հրաձգարանն էլ ժամանակին ամիսներով փակ եղել, լիցենզիան դատարանով ենք սարքել, ճանապարհ է դա, հասկացեք, դժվար է, ես ընդհանրապես չէի ուզի այս տարբերակով լիներ, բայց այնպես է չի, որ այդ հրաձգարանը փակվելա և վերջ, այդտեղ զենք ունեցողներով պարբերաբար մարզվում ենք, իհարկե այն ժամանակվա պես չէ, ես ես վերջերս ձեռքս ջարդել էի, հիմա լավացել է, զենքերսը տվել են, վերցրել էին իմ զենքերը, կհիշեք, ես էլ եմ նորից, ինչ կա տվել են, հաշիվնել են տվել, բանը, էլի գնալու եմ, մարզվեմ, բայց ցավոք սրտի մարդ մարզել չեմ կարողանալու մոտ ժամանակներս, որովհետև այդտեղ գորշ գոտի կա, էլի զինաթափելու վտանգի առաջ կկանգնեմ, ճանապարհներ բազում ձևերով ման են գալի, որ բացենք, բազում են, ես իմ իշքան ուժներս կպատի, այս մեր ռազմավարությունը, որ մեր դիմաց դրել ենք, ամեն մարզում հրաձգարաններ ունենալ, այս քանակի դիպուկահարներ ունենալ, այս քանակի զենքի տիրապետողներ ունենալ, փշոտ ճանապարհը, որը հաղթահարելով պետք է անցնենք։ Իսկ տեղի այդ բնակչությունը ո՞նց է առհասարակ արձագանքել հրաձգարանի փակվելուն, արդյոք դժգոհություններ կան, ցանկություն կա ամեն դեպքում, ձեր այդքան աշխատանքը ինչ-որ արդյունք տվել է, մարդիկ այսպես ցանկություն ունեն կրկին գալ սովորել կամ տարածվում է մշակույթի վերջո։ Կան արդեն զինված մարդիկ, որոնք մարզվում են, այնտեղից քնության են եկել, հանձնել են քնությունները, մի մասը չի հանձնել, են զինվել, ոնց որ մինչև մեր գնալ ու մեր գնալուց հետո վիճակի մեջ իրական տարբերություն կա, բայց ասենք մեր ուզածի 5%-ի չափովն է, կոնկրետ այդտեղ խնդիր է, էլի խնդիր կա, մեր մարզման պրոցեսը շատ թանկացել է, որովհետև համփուշները երկու անգամ թանգ են դարը, մի հատ գրություն ա պետ, որ մեր կառավարությունն է ԵԱՏՄ-ին ասում ա, որ մեր երկրին պետք ա ու հնարավոր կդառնա Ռուսաստանից ներմուծել, բայց մի տարի ա դա չի լինում, արտոնությունը չեն տալի, որ Եվրոպայից նույն համփուշները քիչ հարկերով կամ ուրիշ ձև բերվի, որ հասանելի դառնա, արդյունքում Կալաշնիկովի ինքնաձիգից մեկ համփուշտ կրակելը $1-ից թանգ ա դարը։ Ինչ կա ժամանակա, որ այդ թանկացումները կան։ Մի տարի է մոտ կա, այդ ոնց որ ինչքան թանկա, այնքան քիչ են մարզվում, դա շատ վատ է, արտադրություն չկա մեր մոտ, ազատազենի կարիքները հոգալու համար ընգնում խանութից խանութ ման են գալի,
համոզելով ենք բանանում, շատ տխուր վիճակ է էլի այդ ոլորտում։ Զենք ասեցի 2 ամիս է այկոն չի գործում, չնայած խոսք են տվել շուտով կգործի, բայց վճարովա լինելու մի քիչ ավելի է թանկանալու։ Սենց խնդիրի վրա կա, ասում են մի քանի տեղից, որ պոլիկլինիկայի վճարներն է թանկացել, այսինքն ասում, նորից եմ ասում, չլիներ այն մեծ ջանքը, որ պատերազմից հետո կռվից հետ եկած ու ռազմամարզական կրթական կառույցների հիմնասներն են անում, զենքի մշակույթի ոլորտը մինչ պատերազմյան վիճակից էլ ավելի հետ էր գնացել։ Բայց այդ գծով մի հատ լավ բան կա, եթե ասեմ։ Հա, լավ բաներից էլ մի քիչ պատմեք, որ վերջի անգամ Հայաստանում մրցումներ եղել է պատերազմից առաջ, ի պատիվ է տղեկի ասեմ, որ իրենք կրակում էին, ես մոան չգիտեի ինչ է էլի։ Ես էլ չգիտեմ։ Ես ձեզ անպայման կպատմեմ, չափան միավոր է բանի մեջ, 100 մետրի վրա 29 ու մի քիչ ավել սանտիմետր, ոնց որ փունջը չափելու միավոր է։ Ցավոք սրտի, պատերազմից առաջա վերջի անգամ համազգային մասշտաբի մրցում եղել, մենք ազատազենով հասել ենք նրան, որ թե հրաձիգների համար, թե դիպուկահարների համար հոկտեմբեր ամսին մրցումներ ենք անելու, արդեն 90-ից ավել գրանցում ունենք, դեռ լիահույս ենք, որ էլ ավելի են շատանալու, հրավիրել ենք բոլոր ուժայիններին, բոլոր ռազմամարզականներին, նույնիսկ այն 5-7 հոկանոց ընկերների խմբերին, որոնց ճանաչում ենք, իրանց էլ հրավիրել ենք, որ պարտադիր գան ուժերը չափելու ու մեծ տոնա լինելու։ Ոնց որ 12-ին ու 13-ին հոկտեմբերի նախընտրական փուլը ու եզրափակիչ փուլը հրաձիգների համար, 19-ին ու 20-ին էլ նույն տարբերակով դիպուկահարների համար։ Այն մարդիկ, ովքեր նոր են այս ամեն ինչում, թեկուզ զենք ունեն, չեն մրցում, խորհուրդ կտամ, գոնե կիրակի օրերը առավոտը 10-ից լինեն հրաձգարանում, այդ մրցումը դիտեն։ Այսինքն մրցումին կարող են մասնակցել ցանկացածը, ով ունի զենք, իսկ եթե տիրապետում է զենքին, բայց զենք չունի, հնարավոր է մասնակցել։ Վերջի ընդհանրապես մենք մտածել էինք այդպես անենք, որ զենքի տերը միայն կարողանա մասնակցել, բայց քանի որ մեր օրենքը թույլ է տալիս քո զենքը, օրինակ քո 17 տարեկան կամ 16 տարեկան որդուն 10 հրաձգարանում ինքը կրակի, նույն տարբերակով թույլ ենք տալի մարդը իր զենքը տա իր հարազատին, ոնց որ մարզվելուց է տալի, այսինքն նույն օրենքի շրջանակներում մնալով շանս ենք ստեղծել այդ մարդկանց, իսկ եթե ինքը տիրապետում է, զենք չունի, ոչ էլ ընկեր ունի, ուղղակի պետք է գա նայի։ Իդեպ այդ բոլոր մակերեսորեն զենքի մշակույթի մասին իմացողներին էլ եմ հրավիրում, թողան նայեն իրանց պատկերացումներում զենքը կամ հանցագործը կամ որսորդ, որը բանը անպայման խմում է նորավորսանում կամ որսանում նորախմում, կան տենան, թե ինչ մի հատ մեծ աշխար կա, որ այդ իրանց պատկերացրած կարսատիմային զինվածներից դուրս է ու մեզնից կամ օգնեն կամ հեռու մնան էլի, առանց այդ դժվար է մեր կյանքը։ Իսկ ռազմամարզականների միջև համագործակցությունը ո՞նց է ընթանում, բոլորի հետ կապի մեջ եք, ամեն կարգինը համերաշխ եք։ Չկա մի ռազմամարզական, որի հետ մենք կոնֆլիկտ կամ անձնական կամ կառույցի մակարդակով կունենանք, կան ռազմամարզականներ, որ ավելի սերտ ենք շփվում, կան ավելի քիչ, այս փուլում ասեմ, կեսին ես եմ հրավիրել անձամբ, բոլորի հետ ընդիր առողջ խոսակցություն շփում եմ ունեցել, շատերը ի պատիվ իրանց արձագանքել են, գալու են, արդեն եղել է դեպքեր, որ իրանց մարզիկները եկել մեր մոտ, այդ վարժության տարերն են փորձել, որտեղ մենք բան հայտարարել ենք, միաժամանակ են բոլորը իմացել, այսինքն մեր ընկերները մի ոտ շուտ չեն իմացել էլի, որ շանս ունենան հաղթելու, պլյուս մեր հրաձգարանում տեղը գիտեք անվճար է մարզվելու, կարողան ամեն օր փորձեն, այսինքն հավասար շանսն էլ ենք ապացուցել, որ չստացվի մենք մեր բակում ֆուտբոլ ենք սարքում, մենք հաղթում ենք էլի, ու ի պատիվ բոլորին շատ լավ արձագանքներ ենք ստացել, մարզմանն է, հուսով եմ դուք եք կգաք կտենաք, ես հերթով ձեզ ցույց կտամ, ինքը ես կարծիքի չա, ինքը ես մյուս կարույցից է։
Շատ լավ, Իշխան ջան, շնորհակալ եմ շատ զրույցի համար։ Բոլորին եւս մեկ անգամ հիշեցնենք, որ հոկտեմբերին տեղի ունենալու մրցումը, գրանցվելու համար գրանցումը օնլայն տարբերակով է։ Բան է։ Ազատազենի հարթակներում որ նայեն կա տարբերակներ։ Մի խոսքով Ազատազենի էջերում կարող եք փնտրել, գտնել, գրանցվել ու ներկա գտնվել, կարծում եմ հետաքրքիր կանցնի։ Շնորհակալ եմ ձեզ եւս մեկ անգամ, ձեզ էլ մեր լսողներ եւ դիտողներ, եւ հիշեցնում եմ, որ Իշխան Գևորքյանն էր գործարալիքի տաղավարում Ազատազենի խորհրդի անդամ, իսկ դուք լսում կամ դիտում եք Թարմ ուղեղովը։ Կհանդիպենք։